վարչության 2021 թվականի հունիսի 3-ի հերթական նիստի աշխատանքները միշտ մինչ օրակարգին եւ նրա հարցերին անդրադառնալը ուզում եմ մեկ-երկու թեմայի կարճ քննարկում ունենանք։ Նախորդ օրերին մենք շատ ծանր տեսարանի ականատես դարձանք, երբ հրապարակվեցին Աբովյանի դատաբժշկական կենտրոնի հայտնի կադրերը եւ ֆունդամենտալ հարցը, որ կարծում եմ պետք է պատասխան ստանա, հետեւյալն է. արդյոք սա պետության կամ կառավարության վերաբերմունքն է արտահայտում զոհված զինվորների եւ ընդհանրապես հանգուցյալների նկատմամբ։ Այս հարցի պատասխանը գտնելու համար ես նախ կուզենամ առողջապահության նախարարը Տիկին Ավանեսյանը ներկայացնի, թե ոլորտում 2018 թվականից ի վեր ինչ է տեղի ունեցել, ինչ փոփոխություններ են տեղի ունեցել եւ ինչ աշխատանքներ են արվել։ Խնդրեմ, Տիկին Ավանեսյան։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, մինչև 2018 թվականը առողջապահության նախարարության ենթակայությամբ գործող դատաբժշկական գիտագործնական կենտրոնը ունեցել է միայն Երևանի դիահերձարանը, բարոյապես մաշված սառնարանային կարողություններով, եւ մարզերում ընդհանրապես մասնաճյուղեր չեն եղել։ Նշեմ, որ ծառայությունը իրականացվել է բժշկական կազմակերպությունների կողմից ժամանակավոր տրամադրվող, անհրաժեշտ չափանիշներին չհամապատասխանող սենյակներում։ Դատաբժշկական ծառայությունը ունեցել է Երևանում 25 սառնարանային տեղ, այժմ ունի մոտ 200 սառնարանային տեղ։ Նշեմ, թե ինչ փոփոխություններ են տեղի ունեցել 2018 թվականից հետո։ Մշակվել եւ կյանքի է կոչվել դատաբժշկական համապետական, անհրաժեշտ չափանիշներին համապատասխան ծառայություններ ապահովող ցանցի ստեղծման ծրագիրը։ Նախագծվել է Երևան քաղաքում կենտրոնական կառույցի եւ մարզերում մասնաճյուղերի համապարփակ համակարգ եւ սկսվել են լայնածավալ աշխատանքներ։ Այս ծրագրի շրջանակներում Մեծամոր, Աբովյան, Գյումրի, Վանաձոր, Եղեգնաձոր, Սևան, Գորիս քաղաքներում հիմնվել են դատաբժշկական կենտրոնի մասնաճյուղեր։ Նշեմ մի քանիսի կատարված փոփոխություններ այս կենտրոններում։ 2018 թվականին ամբողջությամբ վերանորոգվել է Երևանի կենտրոնական դիահերձարանը եւ սառնարանները համալրվել են նոր լաբորատոր սարքավորումներով։ 20 թվականին հիմնանորոգվել է Մեծամորի դիահերձարանը եւ կառուցվել է սառնարանային նոր բլոկ։ Հիմա ընթանում է երկրորդի կառուցումը։ 20 թվականին հիմնանորոգվել է Աբովյանի մասնաճյուղը, տեղադրվել է կասետային սառնարաններ։ Հիմա էլ լրացուցիչ եւս սառնարանային նոր մաս է կառուցվում։ 20 թվականին Գորիսում տեղադրվել է եւս սառնարանային բլոկ։ 21 թվականին վերակառուցվում եւ սառնարաններով համալրվում է Մարտունու մասնաճյուղը։ Պիտի ասեմ, որ այժմ էլ նախագծվել է եւ ընթանում է Սևան քաղաքի մասնաճյուղի ամբողջական վերակառուցման ծրագիրը։ 2018 թվականից առաջ պիտի նշեմ, որ գենետիկական հետազոտությունների անցկացման համար ընդհանրապես սարք չի եղել։ 18 թվականի մի քանի գերատեսչությունների համատեղ ջանքերի շնորհիվ գնվել եւ տեղադրվել է առաջին սեկվենատորը։ 20 թվականին երկրորդ ամբողջական հոսքագիծը։ Իհարկե, պարոն վարչապետ, նյութատեխնիկական այս հզորությունների զարգացումը չափազանց կարևոր է, բայց նաև պիտի նշեմ մասնագետների առկայությունը եւ նրանց մշտական, ուրեմն, հնարավորությունների զարգացումը եւս մեր ուշադրության կենտրոնում է եղել։ Ընդհանուր առմամբ 25%-ով աճել է նրանց աշխատավարձային ֆոնդը։ Ուժեղացվել է գիտագործնական բաղադրիչը։ Ընդհանուր առմամբ, եթե խոսենք բյուջետային հատկացումների մասով, ունենք հետևյալ պատկերը։ 2017 թվականին ընդհանուր բյուջեն կազմել է իրենց 389 միլիոն։ 18-ի առաջին ամիսներին այն կրճատվել է 24 միլիոն դրամով եւ դարձել 364։ 19 թվականին դարձել է 481 միլիոն, 20-ին 594 միլիոն։ Շնորհակալություն, տիկին Ավանեսյան, այսինքն ամփոփելով պետք է ասենք, որ առաջինը սկսեմ բյուջեից, այդ համակարգի բյուջեն 19 թվականին 18 թվականի համեմատությամբ ավելացել է 117 միլիոն դրամով կամ 32%-ով, 20 թվականին 18 թվականի համեմատությամբ ավելացել է 63%-ով կամ 230 միլիոն դրամով։ Հիմա այս ամենի արդյունքում, ինչու այս փոփոխությունների արդյունքում ունենք այն տեսարանը, ունեցել ենք այն տեսարանը, որը ունենք, որովհետև մենք փոխում ենք համակարգը, բայց մարդուն փոխելը այդքան հեշտ գործ չէ, որովհետև այստեղ կարևորը մտածողության խնդիրն է։ Այսինքն կառավարությունը, տեսեք, Հայաստանի Հանրապետությունում այդպիսի համակարգ ընդհանրապես գոյություն չի ունեցել 18 թվականից առաջ։ Եվ մենք սկսել ենք այդ համակարգի հիմնադրումը։ Սեկվենատորը, առաջի սեկվենատորը, որով արվում է ԴՆԹ հետազոտությունները, 18 թվականի մայիսից առաջ Հայաստանի Հանրապետությունում ընդհանրապես այդպիսի սարք գոյություն չի ունեցել։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունում ԴՆԹ հետազոտություն անելու հնարավորություն գոյություն չի ունեցել։ 18 թվականից հետո պատերազմից առաջ այդ սարքը, առաջին սարքը արդեն եղել է, երկրորդը ձեռք ենք բերել պատերազմից հետո, երբ որ հասկանալի է դարձել, որ մենք այդ ծավալները պիտի կարողանանք ապահովել։ Եվ սա է ցույց տալիս կառավարության վերաբերմունքը տեղի ունեցողի նկատմամբ։ Այ երբ որ համակարգերում, էլի եմ ասում, ես հիշում եմ, համակարգերում բարեփոխումներ են տեղի ունենում, հիմա տվյալ դեպքում այդ միջադեպի հետ առնչություն ունեցող անմիջական բոլոր մարդիկ ազատվել են աշխատանքից։ Բայց երբ որ համակարգերում բարեփոխումներ են տեղի ունենում, այդ թվում առողջապահության համակարգերում, մենք տեսնում ենք ցույցեր, մենք տեսնում ենք բողոքներ, որ այ մարդկանց աշխատանքից ազատում են։ Ես հիշում եմ այն դեպքը, երբ որ մի առողջապահական հիմնարկում այդպիսի բարեփոխումների աշխատանք էր տեղի ունեցել, եւ ես երբ որ հեռուստատեսային ռեպորտաժը տեսա, ուղղակի շշմեցի։ Այդ առողջապահական հիմնարկի աշխատողները, կներեք արտահայտությանս, չստիկներով դուրս էին եկել, փողոց ցույց էին անում, հետո այդ նույն չստիկներով մտան ներս հիվանդանոց, շարունակելու իրենց աշխատանքը առողջապահության ոլորտում։ Այսինքն, երբ որ մենք ասում ենք բազմիցս, սա կրթական, էթիկական պարզ խնդիր է։ Ի վերջո, առողջապահության նախարարությունը կամ կառավարությունը, այո, կարող է սահմանել չափանիշներ, ստանդարտներ, բայց մարդու եւ մտածողության փոփոխությունը առանցքային խնդիր է։ Երբ որ մենք ասում ենք, չկա այդպիսի ոլորտ, որտեղ առանց կրթական փոփոխությունների կարելի է հասնել իրական փոփոխության, հենց սա նկատի ունենք։ Կներեք, տնից տեղից հեռու, բայց երկար տարիներ Հայաստանում, այսինքն այս վիճակագրությունը 18 թվականից առաջ ցույց է տալիս, 25 Երևան քաղաքում եղել է կենտրոնական գիտագործնական կենտրոնում, կներեք, եղել է ընդամենը 25 սառնարանային տեղ, որը ամենապատշաճ ժամանակակից պայմաններն են մարմինները պահելու համար։ Բարեփոխումների արդյունքում միայն կենտրոնական հատվածում մոտ 10 անգամ ավելացվել է այդ տեղը։ Սա է կառավարության վերաբերմունքը։ Իսկ թե տեղերում շատ հաճախ ինչպիսի վերաբերմունքներ եւ արտահայտություններ են լինում, մենք դա գիտենք։ Սա նշանակում է, որ չի կարելի հանդուրժել ընդհանրապես բարեփոխումների ճանապարհին, բովանդակային փոփոխությունների ճանապարհին, չի կարելի կանգնել եւ տրվել աղմուկներին, աղաղակներին։ Պետք է գնալ որակական հստակ ստանդարտներ սահմանելով գնալ առաջ։ Բայց մյուս կողմից պետք է նաև նշեմ, որ դատաբժշկական, գիտագործնական կենտրոնի բազմաթիվ աշխատակիցներ այս ընթացքում աշխատել են գործնականում 24 ժամ, շաբաթը 7 օր, առանց դադարի, ընդ որում հասկանալի մեծ ճնշումների ներքո, ես նկատի ունեմ հատկապես գենետիկական փորձաքննություններ իրականացնող աշխատողներին, ճնշումների, Այո, շատ հաճախ վիրավորանքների ներքո, եւ նրանց աշխատանքը նույնպես չի կարելի չգնահատել։ Ընդ որում, էլի եմ ասում, 2018 թվականից հետո այդպիսի աշխատանք Հայաստանի Հանրապետությունում հնարավոր չէր լինի անել։ Եվ սա է իրողությունը, եւ մենք, այո, պետք է նաեւ այս դեպքից դասեր քաղենք, բայց մյուս կողմից էլի եմ ասում, չի կարող կառավարությունը կամ առողջապահության նախարարը գնալ ամեն օր բոլոր տեղերը պտտվել, տեսնել ով ոնց է։ Սա կրթության մասնագիտական էթիկայի խնդիր է, եւ հենց այս մասնագիտական էթիկան եւ կրթությունը նույնպես այս բարեփոխումների կարևոր մաս պետք է լինի։ Բայց նաև եթե մենք տվյալները ամփոփենք, տիկին Ավանեսյան, ուզում եմ մենք արձանագրենք նաև, որ այս պահին ըստ էության ԴՆԹ հետազոտման մարմինների նույնականացման աշխատանքը մենք ըստ էության եզրափակիչ փուլին է հասել։ Մենք ունենք մարմիններ, որոնք չեն նույնականացվել, բայց ունենք նաև անհետ կորածների հարազատներ, ովքեր ԴՆԹ նմուշ չեն հանձնել տարբեր պատճառներով։ Ունենք նաև նույնականացված մարմիններ, որոնք էլի տարբեր պատճառներով հարազատների կողմից չեն վերցվել։ Կան օբյեկտիվ պատճառներ, կան նաև սուբյեկտիվ պատճառներ, եւ ունենք նաև շուրջ 50 մասունք, որոնցից նույնիսկ 4-րդ, 5-րդ, 6-րդ փորձից հետո ԴՆԹ չի անջատվել, եւ մենք պետք է այս դեպքերը պարզելու համար դիմենք միջազգային մեր գործընկերներին, օտարերկրյա մեր գործընկերներին, որոնք ավելի փորձառու են այս ժամանակաշրջանում, այս ոլորտում, որպեսզի նրանք այս հարցում մեզ օգնեն։ Բայց ուզում եմ նաև հետևյալը ասել, որ ըստ էության եղել են դեպքեր, երբ որ հարազատները կասկածի տակ են առել Հայաստանում արված հետազոտության տվյալը, իրենք իրենց նախաձեռնությամբ տարել են արտերկիր եւ ըստ էության 99.9%-ով համընկել են, պատասխանները եղել են նույնը։ Նախորդ օրը, հետ էլ ասեմ, այդ հանդիպումները չեն լուսաբանվում, բայց ես անհետ կորածների հարազատների հետ պարբերաբար հանդիպում եմ։ Մեր վերջին հանդիպման ժամանակ խոսվեց դեպքի մասին, որը որ դեռ ընթացքի մեջ է, հույս ունեմ, որ վերջնական արդյունքները նույնպես կհաստատեն հայաստանյան լաբորատորիաների տվյալների ճշգրտությունը։ Սա այս թեմայով, հարգելի գործընկերներ, ուզում եմ նաև անդրադառնալ մեր բյուջետային գործերին եւ պարոն Հովհաննիսյան, ես կուզենայի, որ դուք հրապարակեք 2021 թվականի բյուջեի եկամուտների հավաքագրման տվյալները նախորդ տարիների հետ համեմատության մեջ։ Համեցեք։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ։ Տեղեկացնեմ, որ 2021 թվականի առաջին 5 ամիսների ընթացքում հավաքագրված հարկային եկամուտները կազմել են 618.4 միլիարդ դրամ, իսկ հարկ վճարողներին եւ ֆիզիկական անձանց տարբեր հարկատեսակների գծով վերադարձված գումարները 68.6 միլիարդ դրամ։ Նշված ցուցանիշները դրական տարբերություն ունեն եւ 2020 եւ 2019 թվականի համեմատելի տվյալների համեմատ։ Մասնավորապես նշեմ, որ 618.4 միլիարդ հավաքագրված եկամուտները 47.2 միլիարդով ավել են 2019 թվականի համադրելի տվյալներից եւ 34.8 միլիարդ դրամով ավել են 2020 թվականի համադրելի տվյալներից։ Վերադարձված գումարների մասով նշեմ, որ 21 թվականի ընթացքում 68.6 միլիարդ դրամը մոտ 25 միլիարդ դրամով ավել է 2019 թվականի ընթացքում վերադարձված գումարներից եւ 15 միլիարդ դրամի չափով ավել է 2020 թվականի ընթացքում վերադարձված գումարներից։ Սա ընդհանուր պատկերն է 5 ամիսների հարկային եկամուտների հավաքագրումների վերաբերյալ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Հովհաննիսյան։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ հիշեցնել, քանի որ համեմատականը 2019 թվականի հետ տարավ պարոն Հովհաննիսյանը, ես ուզում եմ հիշեցնել, որ 2019 թվականի արդյունքներով, ամբողջ տարվա արդյունքներով 19 թվականի համեմատությամբ մենք հարկային եկամուտների մոտավորապես 40% աճ էինք արձանագրել, այսինքն այդ 40% աճի վրա մենք հիմա 19 թվականի համեմատությամբ նաև ունենք 8.3%-ի աճ։ Պարոն Հովհաննիսյանը, կարծում եմ, իմաստ ունի նաև 18 թվականի հետ համեմատել, ուղղակի զուտ վիճակագրությունը ունենալու համար։ Պարոն Հովհաննիսյանը չբարձրաձայնեց, բայց ուզում եմ նաև ընդգծել, որ այս ամեն ինչը տեղի է ունենում գումարների վերադարձի ֆոնին, որովհետև գումարները, որ 2021 թվականի առաջին 5 ամիսներին վերադարձվել են, 68.6 միլիարդ դրամ, խոսքը ակցիզային հարկի, ավելացված արժեքի հարկի և եկամտային հարկի, հիպոթեկի, հիպոթեկային համակարգով եկամտային հարկի վերադարձի մասին է։ 21 թվականին վերադարձը 5 ամիսների կազմել է 68.6 միլիարդ դրամ, ինչը 2020 թվականի համեմատ ավել է 29.9 միլիարդ դրամով կամ 15.8%-ով, իսկ 2019 թվականի համեմատ ավել է 43.4 միլիարդ դրամով կամ, ներողություն, 25.2 միլիարդ դրամով կամ 58%-ով։ Այսինքն սա նույնպես կարևոր ցուցանիշ է, որովհետև մենք հարկային հավաքագրումները ապահովում ենք, այսպիսի առաջանցիկ աճ ապահովում ենք բիզնեսին և քաղաքացիներին վերադարձվելիք գումարները ամբողջությամբ վերադարձնելով։ Սա կարևոր է արձանագրել, որ մենք շարունակում ենք բիզնեսի և հանրության նկատմամբ պարտքերը զրոյացնելու քաղաքականությանը և ըստ էության մենք հիմա այդ զրոյացման ռեժիմում ենք, որովհետև ընթացիկ պարտքերը դրանք այս համակարգում ըստ էության էական չեն։ Պարոն Հովհաննիսյան, նախորդ օրը, որ երբ որ մենք քննարկում էինք, դուք ասացիք, որ մենք դեպքեր ունենք, երբ որ բիզնեսը ավելացված արժեքի հարկի վերադարձի հարցով դիմում է գրում Պետական եկամուտների կոմիտեին, ամսի 20-ից եք, չէ՞, դիմումները ընդունում, և ասենք 3-4 օրվա ընթացքում արդեն գումարը հետ է վերադարձվում։ Այդ թեման խնդրում եմ, ինչ որ ինձ ասել եք, նաև հանրության համար բարձրաձայնեք։ Շնորհակալություն։ Ավելացված արժեքի հարկի, ակցիզային հարկի և եկամտային հարկի գծով վերադարձվող փոխհատուցվող գումարների դիմումները հիմնականում ամսի 20-ից հետո, այսինքն հաշվետվությունները ներկայացնելուց հետո Պետական եկամուտների կոմիտեում ստացվում է և ձեռնարկվում է դրանք ուսումնասիրելու, որոշ դեպքերում առանց ուսումնասիրության պարզեցված եղանակով, համաձայն կառավարության կողմից սահմանված ընթացակարգի վերադարձվում են։ Այսինքն ձեռնարկվում է այդ գործընթացը և հաշված օրերի ընթացքում հարկ վճարողի ունեցած գերավճարները փոխանցվում են նրա բանկային հաշվեհամարներին ֆինանսների նախարարության կողմից, մեր կողմից կատարված տվյալների ուսումնասիրությունների հիման վրա։ Այդ օրերը, պարոն վարչապետ, մենք ունենք վիճակագրություն և օրինակ 20 թվականի ընթացքում այդ օրերի տևողությունը միջինացված կրճատվել է և գնում ենք դեպի կրճատման, հաշվի առնելով նաև, որ մենք անցյալ նիստի ընթացքում նաև ընդունեցինք ամսական կտրվածքով տրամադրման կարգը նախորդ նիստերից և այն հաստատվեց և այն կգործի հուլիսի 1-ից արդեն, այսինքն ամսական կտրվածքով հարկ վճարողները հնարավորություն կունենան դիմում ներկայացնեն, ընդ որում փոփոխությունը, հիշեցնեմ, վերաբերում էր արդեն ոչ թե ամսի 20-ից հետո, այլ հաշվետվությունը ներկայացնելուց հետո։ Հետևաբար հարկ վճարողները հնարավորություն ունեն հաջորդ ամսվա դիցուկ ամսի 1-ին ներկայացնեն հաշվարկ և նույն օրը ներկայացնեն, հաջորդ օրը, ավելի ճիշտ, ներկայացնեն տվյալ գումարները փոխհատուցելու վերաբերյալ դիմումներ, ինչն իրականացվում է հաշված օրերի ընթացքում։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, պարոն Գրիգորյան, դուք նախորդ թեմայի հետ կապված բան ունեիք ասելու, համեցեք։ Այո, պարոն վարչապետ, շնորհակալություն։ Ուզում եմ տեղեկացնել, որ Առողջապահության նախարարության դատաբժշկական գիտագործնական կենտրոնի Աբովյանի մասնաճյուղում տեղի ունեցած փաստի կապակցությամբ քննչական կոմիտեում հարուցվել է քրեական գործ քրեական օրենսգրքի երկու հոդվածով, քննությամբ կպարզվեն կոնկրետ անձանց մեղավորությունը եւ կտրվի իրավական գնահատականներ, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ։ Հարգելի գործընկերներ, առաջարկում եմ հաստատել օրակարգ այսօրվա նիստի, օրակարգի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չունենք։ Ըստ այդմ օրակարգը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ օրակարգի հաստատմանը, դեմ չունենք, օրակարգը հաստատված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, համեցեք։ Շնորհակալություն։ 8-րդ հարցը, որը վերաբերում է տարածքային կառավարման ներքին աուդիտի ծառայության գնմանը, եւ 26-րդ հարցը Նաիրիտի աշխատակիցների աշխատավարձի հետ կապված տեխնիկական խմբագրման հարցեր կան, խնդրում եմ այդ վերապահումով հաստատել։ Շատ լավ, այսօր բայց որոշումը Նաիրիտի աշխատողների հետ կապված ընդունում ենք, ճիշտ է։ Շատ լավ։ Այլ առաջարկներ չկան, ըստ այդմ փաթեթը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ չզեկուցվող հարցերի փաթեթի ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք զեկուցվող հարցերի փաթեթը, հարցամար 4, Հայաստանի Հանրապետության վերաքննիչ վարչական դատարանի եւ մի շարք այլ դատարանների դատավորների թվակազմը ավելացնելու վերաբերյալ առաջարկությանը համաձայնություն տալու մասին հարցազեկուցող արդարադատության նախարարի պաշտոնակատար Ռուստամ Բադասյան։ Խնդրեմ, պարոն Բադասյան։ Շնորհակալություն, հարգելի պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ։ Այս նախագծերի փաթեթով ապահովում ենք մեր քաղաքացիների եւ իրավաբանական անձանց համար ողջամիտ ժամկետում գործի քննության իրավունքի իրացման հետ կապված խնդիրների հաղթահարումը։ Մի քանի վիճակագրական տվյալ ներկայացնեմ։ Վերաքննիչ քաղաքացիական դատարանում ներկայումս գործում է 5 դատական կազմ, ընդհանուր 15 դատավորի թվակազմով եւ 19 թվականի ընթացքում քննվել է 7168 գործ, իսկ 20 թվականի ընթացքում 7207 գործ։ Վերաքննիչ վարչական դատարանում 3 կազմ է գործում 9 դատավորի թվակազմով եւ դատարանի նախագահի, 19 թվականին քննվել է 6785 գործ, 20 թվականի ընթացքում քննվել է 6317 գործ եւ սնանկության դատարանում գործում է 12 դատավորի թվակազմով, 19 թվականի վիճակագրական տվյալների ուսումնասիրությունը վկայում է, որ այս դատարանի յուրաքանչյուր դատավորի ծանրաբեռնվածությունը 19 թվականին միջինում կազմել է 765 սնանկության գործ եւ ավարտվել է 193 սնանկության գործ, նաեւ ՍՊԺ տվյալները Արդարադատության արդյունավետության եվրոպական հանձնաժողովի 10-ից 18 թվականների ընթացքում 100,000 բնակչին Հայաստանում հասնում է միայն 8 դատավոր, մինչդեռ միջինում ընդունելի չափանիշը կազմում է 17,7 դատավոր, եւ օրինակ Լատվիայում այդ թիվը 29,1 դատավոր է, Լիտվայում 27,1, Էստոնիայում 17,7 եւ այս նախագծերով մենք առաջարկում ենք վերաքննիչ քաղաքացիական դատարանում ավելացնել 1 կազմ 3 դատավոր, վարչական վերաքննիչ դատարանում կրկին 1 կազմ 3 դատավոր եւ սնանկության դատարանում 4 դատավոր ենք ավելացնում։ Նշեմ նաեւ, որ բյուջետային ֆինանսավորմամբ նախատեսված է եւս 6 հաստիքի ավելացում առաջի ատյանի դատարանում քաղաքացիական գործեր քննող դատավորների համար եւ Բարձրագույն դատական խորհուրդը հիմա աշխատանքային պայմանների ապահովման խնդրով է զբաղվում։ Եւ նաեւ երկու փաթեթ ունենք, որը Սահմանադրական դատարանում է գտնվում, միջդատական վարույթի նկատմամբ դատական վերահսկողության առնչվող եւ հակակոռուպցիոն։ Այդ երկու նախագծերով 38 հաստիկ եւս նախատեսվում էր ավելացնել, ինչը քրեական գործեր քննող դատավորների համար էական բեռնաթափում կլիներ եւ ընդհանուր առմամբ նշեմ, որ 3 տարիների ընթացքում հաշվի առնելով նաեւ սնանկության դատարանի 8 դատավորի թվակազմի ավելացումը 20 թվականին, դատական համակարգում մենք 62 հաստիկ ենք ավելացնում, նաև Սահմանադրական դատարանում, եթե փաթեթները իհարկե հաջողությամբ պսակվեն գործերը կառավարության համար, այդ թվակազմը ավելացնելով 62 հաստիք ենք ավելացնում, ինչը ընդհանուր առմամբ 25.4%-ով դատավորների թվակազմը դատական համակարգում ավելացնում է։ Այս գործիքակազմի միջոցով թե նոր դատարանների կազմավորումն է նախատեսվում նոր ընթացակարգերով, ինչը հանրային վստահությունը կբարձրացնի դատական համակարգի նկատմամբ, եւ էլեկտրոնային արդարադատության գործիքակազմի հետ միասին էական բեռնաթափում ենք դատական համակարգը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Հարցեր։ Չկան հարցեր, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 11-ը՝ Հայաստանի Հանրապետությունից մի շարք ապրանքների արտահանման ժամանակավոր արգելք կիրառելու մասին։ Զեկուցող էկոնոմիկայի նախարարի տեղակալ Ավագ Ավանեսյան։ Խնդրեմ, պարոն Ավանեսյան։ Մեծարգո պարոն վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի գործընկերներ, փաստացի հիմք ընդունելով Եվրասիական տնտեսական միության մասին պայմանագրի 47-րդ հոդվածը, առևտրի և ծառայությունների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի երկրորդ հոդվածի 27-րդ պարբերությունը շարադրվում է հետևյալ կերպ՝ մի շարք ապրանքներով, մասնավորապես կոդերն են 4101, 4102, 4103, որը վերաբերում է խոշոր եղջերավար անասուններին, ոչխարներին և այլ չմշակված մորթերին, կիրառվում է սահմանափակում։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ կառավարության կողմից գործուն քայլեր են ձեռնարկվում երկրորդային հումքը տեղում վերամշակելու և տեղական արդյունաբերական ձեռնարկություններին հնարավորություն ընձեռելու զարգացնել սեփական արտադրությունները՝ օգտագործելով անմշակ կաշվե արտադրանքը։ Ներկայումս Հայաստանում կաշվի վերամշակման գործունեության իրականացվող տեղական արդյունաբերական ընկերությունները ունեն կաշվի հումքի պահանջարկ և հումքային բազայի հնարավորությունները դեռևս ոչ ամբողջական հզորությամբ են օգտագործվում։ Կատարված ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ սկզբնական հումքի արտահանման սահմանափակման պայմաններում ներքին շուկայում սկզբնական հումքի 1% նվազման և արտադրողների համապատասխան որակով և ծավալներով մատչելի դառնալու դեպքում կաշվի և կոշիկի արտադրության ծավալները ավելանում են շուրջ 16.1%-ով, կոշիկի արտադրության ստացված շահույթը 29.7%-ով և համապատասխան արտադրատեսակների գծով պետական բյուջեի եկամուտները 5.9%-ով։ Ակնկալվում է, որ արդյունքում ստեղծվելու է 300-ից 350 նոր աշխատատեղեր, հաշվի առնելով նաև, որ սա բարձրացնում է ինտեգրումը արժեշղթայի, այսինքն ուղղահայաց ինտեգրումը տեղի ունենալու մեր մոտ արժեքի շղթայի, կոշիկի արտադրության և կաշվեգործության ոլորտում, սա նաև կարող է լրացուցիչ գիտելիք ստեղծել և երկարաժամկետ հատվածում նոր ճյուղեր գեներացնել։ Ուստի խնդրում եմ ընդունել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ավանեսյան։ Փաստորեն խոսքը խոշոր և մանր եղջերավոր անասունների կաշվի մորթու արտահանման մասին է, որ օրվանից է դա արգելքը գործելու։ Մտնում է պաշտոնական հրապարակման հաջորդող 10-րդ օրը և գործում է 6 ամիս ժամկետով։ Շատ լավ։ Հարցեր։ Համեցեք, պարոն Գևորգյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, պարոն Ավանեսյան, եթե կա, խնդրեմ մեխանիզմը ներկայացրեք, եթե չկա, ապա հետագայում դրա վրա ուշադրություն դարձրեք, որտեղ մենք մի քանի դեպք ենք ունեցել նախկինում նմանատիպ սահմանափակում, երբ որ տեղական արտադրողը, իհարկե մենք կողմ ենք, որ տեղական արտադրողը տեղական հումքը մշակի և իր ՕԳԳ-ն բարձրացնի, բայց այսպես ասած արգելքի առիթից չօգտվի և գինը չիջեցնի ու մրցակցության բացակայության պայմաններում չօգտվի այդ հնարավորությունից։ Երբ որ չկա արգելք, իսկ տեղական գնորդների քանակը խիստ սահմանափակ է, կարող է հնարավորություն ունենալ էականորեն գնի նվազեցման։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, մենք այդ մեխանիզմները հենց ՏՄՊՊ-ի հետ միասին ենթադրում եմ պետք է շարունակենք օգտագործել և մշակենք նոր մեխանիզմներ մոնիտորինգ իրականացնելու, որ շուկայում այս փոփոխության արդյունքում բացասական երևույթներ տեղի չունենան։ Իհարկե ռիսկը այդ կա, միանշանակ կա, ըստ այդմ պետք է շատ ակտիվ մոնիտորինգ իրականացնել և բացառել բոլոր այդ համանման դեպքերը։ Եթե տեսնենք, որ բացառելը անհնարին է, նշանակում է այս կարգավորումը պետք է փոփոխվի։ Այլ հարցեր չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության հարց, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 30-ը՝ Հայաստանի Հանրապետությունում ինտենսիվ այգեգործության զարգացման, արդիական տեխնոլոգիաների ներդրման և ոչ ավանդական բարձրարժեք մշակաբույսերի արտադրության խթանման պետական աջակցության ծրագրում որոշակի փոփոխություններ կատարելու վերաբերյալ հարցը։ Զեկուցող էկոնոմիկայի նախարարի տեղակալ Ավագ Ավանեսյան։ Խնդրեմ, պարոն Ավանեսյան։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, հարգելի կառավարության անդամներ, հարգելի գործընկերներ։ Սույն նախագծով փաստացի մենք խրախուսում ենք ինտենսիվ այգեգործությունը, ինչպես նաև բարձր ավելացած արժեք ունեցող մի շարք ոչ ավանդական մշակաբույսերի այգիների և տնկիների հիմնումը։ Փաստացի մենք բազմիցս ասել ենք այն մասին, որ Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության առավել բարձր ներուժ ունեցող, զարգացման ներուժ ունեցող ճյուղը դա հենց ինտենսիվ գյուղատնտեսությունն է, այսինքն մենք պետք է կարողանանք 1 հեկտար հողից հնարավորինս սակավ ռեսուրսներով, նաև ջրային ռեսուրսներով ստանանք առավելագույն արժեք և այդ արժեքը վաճառենք աշխարհին, այդպիսով մենք պետք ոչ միայն բարեկեցությունն ենք մեր բարձրացնելու, այլ ընդհանուր տնտեսական կշիռը։ Փաստացի մի քանի փաստ նշեմ, 2019 թվականին ինտենսիվ այգիները ծավալը համաձայն մարզպետարանների կողմից ներկայացված տեղեկատվության կազմել է մոտավորապես 1600 հեկտար։ 2020 թվականին սույն ծրագրի շրջանակներում հիմնվել է լրացուցիչ 519 հեկտար այգի, այսինքն կովիդով պայմանավորված անորոշություններով ոլորտը արդեն փաստացի երևում է, որ մեծ ապագա ունի։ Կարող է հարց առաջանալ, բա եթե մեծ ապագա ունի, այդ դեպքում ինչի ենք օգնում։ Մենք ինչքան հնարավոր է, պարզ է, որ մենակ մենք չենք տեսնում, որ ոլորտը ապագա ունի։ Աշխարհը դա է տեսել և կառավարությունը ու հանրությունը պետք է ինչքան հնարավոր է աջակցի, որ ինչքան հնարավոր է անցումը դեպի ինտենսիվ գյուղատնտեսություն տեղի ունենա արագ։ Ինչքան արագ այդ անցումը տեղի ունենա, այդքան մենք մրցակցային բարձր առավելություն կունենանք միջազգային շուկաներում։ Պարզ է, որ հին և ավանդական գյուղատնտեսությունից անցումը ինտենսիվ գյուղատնտեսությանը որոշակի ոչ բարձր, բայց ռիսկեր է պարունակում։ Մենք այդ ռիսկերը մեղմում ենք համաֆինանսավորելով վարկերը, իսկ փոքր այգիների դեպքում տրամադրելով միջոցների, տրամադրում ենք միջոցների համաֆինանսավորում։ Փոքր ասելով, ասում ենք 0-ից 0.5 տասնորդական հեկտարից մինչև 10 հեկտար այգիների մասին է գնում խոսքը։ Ավելին, այս ծրագրով լրացուցիչ կոմպոնենտ է ավելանում, խոսքը գնում է կարգավորիչ ջրավազանների մասին, քանի որ այգեգործության, ինտենսիվ այգեգործության դեպքում ջրային ռեսուրսների օգտագործումը չափազանց կարևոր է և այդ համակարգերի, կաթիլային և անձրևային ոռոգման համակարգերի ժամանակ չափազանց կարևոր կլինի այդ կարգավորիչ ջրամբարները ունենալը, որպեսզի ջուրը հնարավոր լինի տրամադրել ցպահանջ։ Այդ մասն է նույնպես ավելանում։ Ուզում եմ նշեմ, որ սա փաստացի հանդիսանում է մի քանի գյուղատնտեսական աջակցության ծրագրերի համախումբ մեկ անձրևանոցի տակ, և նաև փոփոխություններ են մի շարք իրականացվել։ Նախ մենք այգու առավելագույն ծավալը 100 հեկտարից դարձնում ենք 200 հեկտար այս ծրագրով։ Մի շարք ծախսային փոփոխություններ ենք իրականացնում, այսինքն համապատասխանացնում ենք փաստացի շուկայում շուկայական գները ծրագրում այգու հիմնելու համար առավելագույն սահմանված արժեքներին։ Ծրագրի արդյունքում ակնկալվում է, որ 1500 լրացուցիչ հեկտար է հիմնվելու, ինչը հնարավոր է մենք մեզ հասցնի այն արդեն կրիտիկական ծավալի այգիների, երբ որ պետությունը կարողանա, եթե ամեն ինչ լավ գնա, հետ կանգնել և արդեն շուկան ինքնուրույն կշարունակի զարգանալ այդ ուղղությամբ։ Մոնիտորինգը մենք ներկայիս դրությամբ իրականացնում ենք, փաստը մնում է փաստ, 2020 թվականին բարձր անորոշության պայմաններում չափազանց մեծ քանակով այգիներ են հիմնվել, դա նշանակում է, որ մենք պետք է այս տեմպը պահենք և արդյունքում կունենանք բարձր մրցակցությամբ, բարձր մրցակցային առավելություն ունեցող գյուղատնտեսություն։ Ուստի խնդրում եմ հաստատել, ծրագիրը 2022 թվականից է սկսվելու։ Մենակ մի բան նշեմ, որ կոմիտեում մի շարք դիտողություններ է եղել, մենք մի ժամանակ ենք խնդրում լրացուցիչ, որպեսզի այդ փոփոխությունները անենք և նոր ծրագիրը հաստատվի։ Պարոն Ավանեսյան, քանի որ ծրագիրը և որոշումը շատ կարևոր է, եկեք ավելի մանրամասն պարզաբանենք։ Ինչով ենք օգնում և որ պարագայում ենք օգնում։ Առաջինը, մարդը որոշել է հիմա, պարզ է, որ մինչև հիմա 100 հեկտար էր, որոշման ընդունումից հետո մինչև 200 հեկտար տարածքով ինտենսիվ այգի է որոշել հիմնել։ Նախ, որ մշակաբույսերի, խոսքը վերաբերում է բոլոր մշակաբույսերի ինտենսիվ այգիներին, թե մենք կոնկրետ ցանկ ունենք։ Շնորհակալություն։ Ինտենսիվ պտղատու այգիների համար հնդավորներ, կորիզավորներ և չոր մերձարևադարձայինի մասին է գնում խոսքը, և Եկեք սենց անենք, ի՞նչն է դուրս մնում ցանկից այս տրամաբանությամբ։ Ճիշտը որ ասեմ, առանձնապես շատ բան դուրս չի մնում ինտենսիվ այգիների դեպքում, որովհետև գրեթե ամբողջ ցանկը մշակաբույսերի առկա է։ Այսինքն բան դուրս չի մնում։ Այգիների մասին է, ինտենսիվ այգիների Ինտենսիվ այգիների մասին է գնում խոսքը, իսկ նոր ոչ ավանդական մշակաբույսերը։ Իսկ ներողություն, հատապտուղների հատվածը մտնում է այդտեղ։ Ասենք ազնվամորի, ելակ եւ այլն։ Ուրեմն մտնում է, չէ, ներկայիս դրությամբ իմ տեղեկատվությամբ խաղողի այգիները օրինակ մտնում են, ընկուզավորները մտնում են, հատապտղանոցներն էլ են մտնում, ուղղակի հատապտղանոցների համար ի տարբերություն օրինակ խաղողի այգիների, երբ որ կամ օրինակ հնդավորների այգիների, երբ որ 30.3 միլիոն դրամ է, հատապտղանոցների համար 19.3 միլիոն դրամ է, իսկ կարկատապաշտպան Այդ 15.3 միլիոն կամ 30 միլիոն դրամը դրանք ինչ են։ Մենք Դրանք 1 հեկտարի հիմնման ծախսերն են, որոնք եթե օրինակ 0.5 հեկտարից 10 հեկտարանոց այգի է հիմնվում, ապա պետությունը 50%-ը փոխհատուցում է ծախսի, կամ եթե բանկից եք վարկ վերցնում մինչև 14% տոկոսադրույքով, ապա պետությունը սուբսիդավորում է վարկը մինչև 2, իջեցնում է վարկի վճարը մինչև 2%։ Այսինքն ամեն հեկտարի հիմնադրման համար պետությունը եթե ներդրող ինքը ծախս է անում, այդ ծախսի մի մասը ըստ մշակաբույսի մինչև 50% պետությունը կանխիկ, այսինքն կանխիկ նկատի ունեմ գումարը վերադարձնում է ներդրողին։ Տոկոսը ինչքան էր, 15-ից մինչև 50%-ը վերադարձնում է, բայց դա 0.5-ից 10 հեկտար այգիների համար է, այսինքն փոքր այգիների համար է, երբ որ հնարավոր է, որ մեր ֆինանսական համակարգի համար այդքան հետաքրքիր չլինի, խոշոր այգիների համար դա պետք է դիմեն արդեն բանկ եւ մենք ֆինանսավորում ենք արդեն տոկոսները։ Այսինքն 0%-ով են իրանք այդ վարկերը ստանում։ Չէ, իջնում է մինչև 2%, առավելագույն տոկոսը 14% է։ Շատ լավ։ Ավելացնելու բան ունեք, պարոն։ Պարոն վարչապետ, կարծում եմ ամենակարևոր հատվածը հենց այդ քեշբեքի մեխանիզմն էր եւ ծավալը այդ քեշբեքի, այսինքն 10 հեկտար ինտենսիվ այգին փոքր այգի չի։ Եկեք այդ ֆիքսենք, որ 10 հեկտար ինտենսիվ այգին մոտավորապես 200-ից 250 միլիոն դրամի ներդրում է ենթադրում եւ ընդհանուր առմամբ մենք այդ գումարի 50%-ը պետությունը վերադարձնում է եւ այս փոքր այգիների պոտենցիալը այս գումարի վերադարձի պայմաններում կարծում եմ շատ մեծ է։ Պարոն Ավանեսյանը նաև նշեց, որ բարձրարժեք որոշ մշակաբույսեր են ավելացվել, ինչպես օրինակ ծնեբեկն է, որը նախկինում չի եղել ծրագրում, եւ մի քանի այլ նմանատիպ մշակաբույսեր կան ցանկում, եւ այս 2018 թվականից այս ծրագրերը, որոնք որ մենք սկսել ենք, իրանք փուլ-փուլ իրանց եւ ծավալով են աճել, եւ մեր ֆինանսավորումն է աճել բյուջետային, եւ փաստացի կյանքը ցույց է տալիս, որ նույնիսկ ծանր ճգնաժամային տարում այս բոլոր ծրագրերը աշխատել են եւ ամենայն հավանականությամբ նրանց ծավալները ավելանալու են։ Ես ուզում եմ հատուկ ուշադրությունը դարձնել հենց այդ փոքր այգիների հատվածի վրա եւ բոլոր այն անձինք, ովքեր որ տեսնում են, որ կես հեկտարից մինչեւ 10 հեկտար ինտենսիվ այգի ներդնելու հնարավորություն ունեն իրենց ֆինանսավորմամբ, թեկուզ եւ ոչ բանկային ֆինանսավորմամբ, դա էլ ունենք, այդ գործիքն էլ ունենք, թիվը նորից հնչեցնեմ, մինչեւ 50% գումարի վերադարձ է լինում պետության կողմից, այ այդ աստիճանի մեծ ծավալի աջակցությունը։ Պարոն վարչապետ, եւս մեկ ուղղակի ճշգրտում անեմ նախկին խոսքից մեջ տոկոսի սուբսիդավորման վերաբերյալ։ Ստանդարտ տոկոսը մինչև 2% է իջնում 14%-անոց վարկի, սակայն որոշ 2444 են որոշմամբ հաստատված ցանկում ընդգրկված սոցիալական աջակցություն ստացող սահմանամերձ համայնքների բնակավայրերի տնտեսվարողներին, գյուղատնտեսական կոոպերատիվներին, զինվորական ծառայության պարտականությունների կատարման ժամանակ մարտական հերթափոխության կամ գործողությունների իրականացման արդյունքում հաշմանդամ դարձած քաղաքացիներին, գյուղատնտեսությունում տնտեսվարող երիտասարդներին այգեհիման եւ ոռոգման ծախսերը մինչեւ 0% ենք սուբսիդավորում, այսինքն խումբ կա, որի ոնց որ վարկը մինչեւ 0% է իջնում։ Ստանդարտ, այսինքն եթե մեծ ներդրող ա, որը այս խմբերի մեջ չի ընկնում, ապա իրանը 2% է, բայց այս լրացուցիչ խմբերին մինչեւ 0% է իջնում։ Բայց այդ պարագայում, եթե մարդը այլ աղբյուր է գտնում ներդրման, մենք գումարի մի մասը վերադարձվում է, ճիշտ է։ Եթե փոքր այգի է հիմնում, այո, եթե մեծ այգի է արդեն, օրինակ 200 հեկտարանոց է ու բանկին վարկ ա դիմում ու այս խմբի մեջ է, ապա 0% ենք մինչև իջացնում տոկոս։ Շատ լավ, իսկ սահմանամերձ գոտիներում գումարի վերադարձման տոկոսը 50-ից բարձր էր, թե ամենաբարձրը 50-ն է։ Նախկինում մենք ծրագրեր ունենք, որ մինչև